Բարև Նիկոլ Փաշին, ո՞նց ես։ Հերիքի մեր կիրակիները հարաման ես։ Էդ ի՞նչ ես տարածը իբր Երևանից հեծանիվով հասել ես Իջևան։ Դու քո ասացին հավատում ես։ Դուսկի քաղաքի կենտրոնից չես կարա հեծանիվով հասնես Գազանանոց, եթե հետևիցդ բրթող չլինի։ Էդի նույն բանն այնքան հավանական, որքան ասենք թե Ախուրյանցի անոն իրավագիտության թեմայով դոկտորական դիսերտացիա գրի։ Կամ ասենք դալարիկցի Գոմիկ Ժուժուն ամուսնանա մի հատ աղջիկա հետ։ Այդի այդքան հավանական։ Էդում ես հիմարի տեղ դրե կամ ումա հետարքիր քո հեծանվա վազքը։ Քշում ես գնա քո համար քշի։ Բայց դա էս ձեռ առնել տենց երկրի գեոպոլիտիկ խնդիրները թողած, որ այսօր Հայաստանը լուրջ մարտահրավերների առաջ է։ Դու գնացել ես հեծանիվ ես քշում, այդտեղ ամոթ չունես դու։ Կամ սունկեքը ձեռդ իբր առևտուր ես արել։ Քեզնից 1000 դրամ ուզել նույն բաննա, ոնց որ մեր տնից ինձանից մի սենյակը բնակարանության օգտագործման իրավունք պահանջեն։ Այդ ու տենց կբաժանվես 1000 դրամից։ Ուրեմն այդ Ալիևին ինչ չես հակադարձում։ Նա քիչ ես կոպտում, որ խաղաղության գործընթացը վիժեցրել է քո իսկ նշած խաղաղության գործընթացը։ Եվ ասում է, որ միչև սահմանադրությունը չփոխես, ոչ մի խաղաղության գործընթաց։ Այդ իր հակաօրինական պահանջին քիչ ես հակադարձում։ Հա, վայ մոռացել էի, պետք է դուխ ունենաս, որ հակադարձես։ Եվ վերջապես գիտեք, ես այս ազգային ժողովի հետ հույս չունեմ, բայց հաջորդ ազգային ժողովը վստահ եմ, որ լինելու է բոլորովին այլ կազմով, եւ ես նախագիծ եմ ներկայացնելու, ուրեմն պետական պաշտոնյաների կողմից պետության հեղինակա զրկման համար քրեական պատասխանատվության մասին, որ Նիկոլի նմանները հասկանան, որ վարչապետանելը մենակ ինչի, որ եթաս բազմես ամառանոցում, քո համար ուտես խմես, հենց հեծանիվ քշես, սրանարան կալանավորելու ցուցումներ տաս ու գաս վերընգնես այդ քո կացարանում։ Պետական պաշտոնյան նա նաև պետական խորհրդանիշ է։ Հիմա այս պահին, քանի որ մենք երկրի նախագահ չունենք դեֆակտո, դու ես ներկայացնում փաստացի երկիրը։ Իսկ այսօր դու քո ներկայացմամբ ուղղակի խայտառակում ես Հայաստանի Հանրապետությունը, հայ ժողովրդին և ընդհանրապես հայ ժողովրդի պատմությունը։